Մամ ինչ է եղել, ուր է Լիլիան։ Հիմա Փարքաստո վտանգն անցավ, հիմա Լիլիան հանգիստ է։ Բայց դու ինձ ասեք, տեսնեմ, ասեք, Նարեկ, Նուրա, Նարեկը։ Մամ, հանգստացիր, ամեն ինչ լավ կլինի, Նարեկը շուտով տանը կլինի, հանգստացիր, ես քեզ խոստանում։ Աստված, բայց ինչ է եղել, Տիգրան, ինչ ես ասում։ Հետո խոսենք այդ մասին։ Ես քեզ ամեն ինչ կպատմեմ, բայց հիմա խնդրում հանգստացիր, հա։ Մամ, հանգստացիր, խնդրում եմ։ Որտեղ է Լիլիան։ Աստված, Լիլիան։ Ինչ է եղել, մամ, կբացատրես։ Տիգրան, ուշը գնաց եղավ։ Ոնց էր սառել եմ, ես էր սառել, ես մակերացնի, ոնց վախեցա։ Միշկներն ինչ ասացին։ Փարքաստո, հիմա վտանգն անցել է։ Հիմա գնացա, պետք չի անհանգստացնել։ Իսկ Լիլիան արդեն լավ է։ Ամեն ինչ լավ է, բայց Տիգրան, Նարեկը։ Լավ կլինի, ես եղեք, ամեն ինչ լավ կլինի, ինչ Ես կգեմ քեզ հետ։ Չէ Տիգրան, ես մենակ եմ գնալու, հրանտ, չենք խոսում, վերջ։ Ոնց որ չկան, կարողացա փախնեմ, բայց պետք է զանգեմ Տիգրանին, անպայման։ Եզիտ կդրեմ, թե մնա աջոտ կամ։ Լավ, ստացի։ Չես պատասխանում, ես էլ չեմ հասկանում, ինչ ես ուզում, կտրեմ, թե մնա հետո։ Լռությունը ինչի նշաներ, եթե հավատանք, որ համաձայնության, ուրեմն պետք է եզիտ կդրեմ։ Ես անգամ սրանով բավարարենք, հաջորդ անգամ վիզդ ենք կտրելու։ Բայց շատ լավն ես, հա։ Ոնց այս երեխան այսքան ժամանակ ապրել, մենակ, իսկ ես հիմա եկել եմ ու ոչ մի բան չեմ կարողանում անել, մենակ նեղություն եմ տալիս, մենակ նեղություն, չէ, ես ոչ մեկին պետք չեմ, ոչ մեկին, ընդամենը բեռը աղջկաս համար, երևի ժորեկա, չպետք է գայի, ոնց մտածում եմ, սխալա դուրս գալ, անի շատ ջահել, աղջիկ երեխա, մենակ, հազար ու մի փորձանք կարող է լինել, ինքը հիմա պետք է այսքան դարձ չունենար, վիշտ չունենար, պետք է գնալ դասի, դասից գար տուն, բայց ստիպված աշխատում, երիք չի իրան ապահում, իրա հետ էլ ինձ, իսկ ես եկել ու նստել եմ, ու բան չեմ կարողանում անել, ինչ գնով էլ լինի, ես պետք է գոնեմի աշխատանք գտնեմ, Անի ջան, ինչ է եղել,
Ինչ է պատահել։ Խոսի Անի ջան, ասա ինչ է եղել։ Անի ջան, բալիկ ջան, ասա տեսնեմ ինչ է եղել։ Խոսի Անի բան է եղել։ Դուրը չէր բացվում, պապ։ Անի ջան, ես ստուգել եմ, դուրը նորմալ է, կողմեկը նորմալ է։ Անի, դու ինչ որ մեկից փախնում էիր։ Լավ չէր բացվում, բայց Բացվում էր, ես ստուգել եմ, ասա տեսնեմ ինչ է եղել, Անի, այսօր մի տեսակ քեզ նման չես։ Բան է կատարվել, ասա խոսի բալիկ ջան, ասա տեսնեմ ինչ է եղել։ Անի։ չէ։ Պապ հոգնած եմ, էլի մի քիչ պարկ եմ։ Պարկ։ Տունին, էդ էլ տուն։ Պարկ։ Տիգրան ջան, էլ չեմ դիմանում, մի հատ էլ զանգի ընկերոջը տելի, տեսնենք ինչ եղավ։ Հանգստացիր, ես քեզ խոստանում Նարեկը շուտով տանը կլինի։ Մի անգամ զանգեցիր, մի հատ էլ զանգի, էլի էլ չեմ կարողանում սպասել։ Մամ ասացի, ես վստահում եմ Հրանտին, ամեն ինչ լավ կլինի։ Աստված։ Հավատա ինձ, մամ, հավատա, խնդրում եմ։ Ես հավատում եմ քեզ, Տիգրան, հավատում եմ, բայց ասա տեսնեմ ինչ ա եղել, ինչ ա կատարվում, ինչ ես արել, որ քեզ ուզում են վնասել եւ վրեժ լուծել քեզանից, հա։ Մամ, դու սխալ ուղղությամբ ես մտածում, ես ոչինչ չեմ արել, ոչ մի բան։ Բա ինչ են ուզում, ինչ են պահանջում, որ անես, հա։ Լավ է, մամ, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի բացատրել։ Գոնե շուտ գային, մինչև Լիլայի արթնանալը։ Ախ, Լիլան չի դիմանա, չի։ Տիգրան, ես վախենում եմ, որ նրա հետ մի բան կատարվի։ Եթե տեսնեիր ոնց էր սառել։ Մամ, հանգստացիր, խնդրում եմ։ Տիգրան։ Հրանտը չի։ Այո։ Ոնց ես։ Լավ եմ, Անի։ Լավ եմ, ինձ հիմա հարմար չի խոսել, ես քեզ հետո կզանգեմ։ Ես եկել էի հիվանդանոց։ Ես հիմա տանն եմ, կներես, ես կզանգեմ քեզ, հիմա չեմ կարող խոսել, հա։ Լավ։ Կզանգեմ հենց որ ազատվեմ։ Ուղղակի ես։ Անի, Տիգրան, ես վախենում եմ։ Անի չի պատահել։ Ինձ հետևում են, արդեն քանի օր է հետևում են։ Ովքեր, Անի, դու լավ ես, որտեղ ես հիմա։ Հիմա տանն եմ։ Այն օրը, երբ որ ես քիչ էր մնում մեքենայի տակ ընկնեի։ Ինչ։ Ավետի մեքենան էր։ Ես քեզ խաբեցի, որ չեմ տեսել ինչ ավտո է։ Սիր, ավետն է քեզ անհանգստացնում։ Չէ, ղեկին ավետը չէր, ուրիշ մարդ էր։ Իսկ այսօր Լավ, հիմա հանգստացիր ու ասա ինչ է եղել։ այսօր եկա քեզ մոտ, հիվանդանոցում չէիր։ Տուն գնալուց երկու տղա բռնեցին ինձ շենքի մոտ։ Անի, սպասիր, հանգստացիր, խնդրում եմ։ Հանգստացիր ու ինձ հանգիստ ասա ինչ է եղել։ Տանակ կար մոտները։ Եվ ինչ էին ասում։ Ոչ մի բան։ Ասացին, որ հաջորդ անգամ կոկորտս կկտրեն ու գնացին։ Տիգրան, ես շատ եմ վախենում, շատ։ Նացին։ Հա։ Հանի, խոսեցին ու գնացին։ Տանակը կոկորտիս էին դրել։ Մենակ ես տանը։ Հա, հիմա մենակ եմ։ Ես հորս ոչ մի բան չեմ ասել։ Հիմա լսիր ինչ եմ ասում։ Դուրը փակիր։ Ոչ մի կին ներս չթողնես։ Հորդ ոչ մի բառ մի ասա, եղավ։ Հեռախոսդ միշտ միացրած պահիր եւ հասանելի եղիր։ Ես կզանգեմ քեզ։ Անի, խնդրում եմ մի վախեցիր, հա։ Լավ։ Անի, ամեն ինչ անցավ, հիմա քեզ էլ ոչ մեկը չի անհանգստացնի, լավ։ Լավ։ Ես կզանգեմ քեզ։ Մամ, խնդրում եմ, ոչ մի հարց մի տուր, հետո կասեմ։ Հրանտ, ես եմ։
Ամեն ինչ նորմալ, հա։ Հա։ Այդ աղջիկը կլավի, չէ։ Հա, վստահ որ արդեն հասկացել է։ Ավելի լավ իր համար։ Ուրեմն խոճապի մատնվելու կարիք չկա։ Ամեն ինչ հարթ կանցնի, կգնա։ Ավետը մի քանի անգամ փորձել է դուրս գալ տանից։ Այդ արդեն կարևոր չի։ Կարևոր չի։ Կարևորը այն է, որ արդեն ինձ չեն զանգի ու ավելորդ հարցեր չեն տա։ Քաղաքում ու ասես չմնաց, որ ինձ չզանգեր հարցներ կնոնու մասին։ Մեծ լավ կլինի։ Գնունին էլ չի խոսի, այդ աղջիկն էլ հույս ունեմ էլ կմոռանա ինչ որ ասելա։ Ամեն ինչ կհարթվի, կգնա։ Ես չեմ թողնի, որ իմ անունի վրա գիծ մնա։ Իսկ գնունին։ Գնունին ինչ։ Կարծում ես կխոսի գնունին ես ամենից հետո։ Բայց ավետի հետ պետք է խոսեք, թե չէ որ սենց շարունակվի։ Լավ։ Գնամ մեքենան, պատրաստի գնում ենք տուն։ Հեսա գնամ մեքենան դրեմ տրան մոտ։ Գնա։ Ուրա, Նարեկը եկել է։ Շուտով կգա։ Նարեկը ուրա։ Լիլիա։ Նարեկը շուտով կգա, հանգստացիր։ Ճիշտ։ Շուտով։ Շուտով։ Ինչ ես արել դու, ինչ ես արել, ինչ են ուզում։ Գնա Նարեկին բեր, խնդրում եմ ինձ հիմա գնա Նարեկին բեր։ Հանգստացիր, Լիլիա։ Հանգստացիր։ Խնդրում եմ գնա բեր։ Գնա, ինչ ուզում են տուր ու բեր Նարեկիս։ Ով է։ Հայո։ Պարոն Կնունի, կամ մոռանում ես ամեն ինչ ու փակում ես բոլորի բերանները ու ոչ մեկ չի խոսում մահվորցի մասին, կամ էլ Նարեկին երկար ժամանակ չես տեսնի, շատ երկար ժամանակ։ Լսի դու, եթե տղայիս հետ մի բան պատահի, ես քեզ